Ադրբեջանում 44-օրյա պատերազմի մասնակիցը ինքնահրկիզվել է։ Yerevan Times.com-ը գրում է. Ադրբեջանական գործակալության փոխանցմամբ այսօր Բաքվում գտնվող Այրվացքաբանության հանրապետական կենտրոնում մահացել է նախորդին ինքնահրկիզման փորձ իրականացրած 44-օրյա պատերազմի մասնակից Էլվին Զաֆարովը։ Սաբիրբադի շրջանի բնակից Զաֆարովը, որը պատերազմի ընթացքում վիրավորվել էր եւ հաշմանդամության կարգ ուներ, ինքնահրկիզման էր դիմել նախորդին Սաբիրբադի շրջանային վարչակազմի շենքի առջև։ 35-ամյա պաշտոնաթող զինվորականի հարազատ պնդմամբ նրան այդ քայլին էր դրդել պատկան մարմինների դիրքորոշումը, որոնք Զաֆարովին պատերազմից հետո որևէ օգնություն չէին ցուցաբերել։ Ադրբեջանի սոցապնախարարությունը ինքնասպանության դիմացին ծառայողի ընտանիքի հայտարարությունները հերքում է պնդելով, որ Զաֆարովին ամենամսյա նախագահական թոշակ էր տրամադրվում։ Տեղական իշխանությունները նրա հարազատներից ոմանց պատերազմից հետո աշխատանքի էին տեղավորել։ Իրավիճակը շատ վատ է, ասեմ թե ինչ է կատարվում այս պահին Զելենսկի, Yerevan Times.com-ը գրում է։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին իր տեսախորձում ասել է, որ իրավիճակը Դոնբասում չի թույլանում եւ հեշտ չի։ Ընդհակառակը, ամենի շատ ծանր է։ Իրավիճակը Դոնբասում չի հեշտանում, իսկ օրուսները չեն փոքրանում։ Մենք պետք է հիշենք սա, պետք է տեսնել, ուշադրություն դարձնել, շեշտել է Ուկրաինայի նախագահը։ Վլադիմիր Զելենսկին նաեւ հիշեցրել է, որ ուկրաինական որոշ քաղաքների ռուսական գնդակոծությունները ոչ մի օր չեն դադարում։ Այսօր պարբերաբար հարվածներ են հասցվել Նիկոլայևին, Հրթիռներից, Հրետանից։ Ռուսները կրկին հարվածել են Խարկովին, Ստարիսալտովին, Սոլոչովին, Բայրակին։ Կան զոհեր, վիրավորներ, ասել է Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին։